Jetzt gerade wo du mir weißt, was da tut, kann ich gut. Das Baby hat mich noch mal das Nelle ein. Man hat auch bei meiner Rolle zu Nelle, weil das Schatten fehlt. Oder noch mehr Kinder ist. Jeder kann das nur mehr, wieder kann das Nelle. Դու կարող ես մշակութային անցյալ ունել։ Տուրիզմը կօգնի ձեր ավանդույթները, ձեր երաժշտությունը, ձեր արվեստը հնարավորինս լավ ներկայացնել աշխարհին, որովհետև այն ինչ պատմություն է, տուրիզմի միջոցով կարող է դառնալ մարդկանց հիացմունքի առարկան եւ ազգային նպարտություն կզգաք։ Տուրիզմը ամենաարագ զարգացող ոլորտն է վերջին 11-ի, եւ այն դարձել է մարդու պահանջմունքներից եւ իրավունքներից մեկը։ Դա այլևս բրիտանացի և ֆրանսիացի գիտնականի մեմուար չէ։ Հիմա միլիոնավոր մարդիկ ճանապարհորդում են տարեկան։ Եվրոպական երկրները հավետ կորցրել են տուրիստական ոլորտի մենաշնորը։ Այժմ տուրիզմը զարգանում է նաև զարգացող երկրներում։